Մոտիվացիա՝ 100% զբաղվածության հեռանկարներ և որակավորման բարձրացում։ Դավիթ Աղմաշենեբելիի անվան Վրաստանի ազգային պաշտպանության ակադեմիան սկսում է դիմորդների ընդունելությունը։ Պաշտպանության նախարարությունը դիմորդներին հնարավորություն է տալիս բարձրագույն կրթություն ստանալ Վրաստանի միակ բարձրագույն ռազմական ուսումնական հաստատությունում՝ Դավիթ Աղմաշենեբելիի անվան Վրաստանի ազգային պաշտպանության ակադեմիայում։ Վերոնշյալ ակադեմիայում սովորել ցանկացողները կարող են գրանցվել միասնական ազգային քննություններին առցանց nae.g կայքում մինչև ապրիլի 2-ը ժամը 18:00-ն։ Պաշտպանության ազգային ակադեմիան դիմորդներին առաջարկում է հետևյալ բակալավրային ծրագրերը՝ պաշտպանություն և անվտանգություն, օրենք, կառավարում, ինֆորմատիկա, ավիացիոն ճարտարագիտություն, մեքենաշինություն։ Բակալավրիատի կրթական ծրագիրն ավարտելուց հետո շրջանավարտին շնորհվելու է բակալավրի գիտական աստիճան և լեյտենանտի սպայական կոչում։ Պաշտպանության ազգային ակադեմիան ավարտելուց հետո կուրսանտները 100%-անոց հնարավորություն կունենան աշխատանքի անցնելու պաշտպանության զորամասերում։